trigger mechanismów. Բայց եկեք մի պահ մտածենք, որ իսկ ինչ ինչ հա, եթե ստեր trigger մեխանիզմով պիտի մնա չի, այլ re-entry մեխանիզմով պիտի մնա, հա։ Այսինքն մի հատ պտույտ տա լինում, որը կոչվում է re-entry, մի հատ պտույտով echo-ա, այսինքն սա նախասրտային echo-ա։ Ինչի եմ ես մտածում, որ սա նախասրտային echo կարող է լինի եւ իր նախասրտերի խնդիրն է սա, որ ամեն սինուսային իմպուլսը կարա echo-ի բերի, հա, միշտնի մեթամոդային չի, իսկ ինչի կարանք մենք մտածել, որ սա միգուցե նախասրտային էխոյա։ Եվ խնդիրը մեր նախասրտերում, դրա համար էլ մենք ունենք շատ-շատ, մենք ինչ ունենք շատ երկար ռեֆրակտիվ պերիոդ ունենք, որտեղ եթե չունենանք այդպես պերիոդ նախասրտերում, մենք նախասրտային էխո երբեք սինուսային դիտվի պայմաններում, եթե շատ արագ լինի, կլինի էխո, բայց եթե նախասրտային պայմաններում լինի, չէ, նորմալ սինուսային դիտվի պայմաններում լինի, չենք ունենա։ Դա սինուսային շատ ինչ ավելի կարա, եթե շատ վատ նախազիր չունես։ Եթե դե չէ, նախազրտային էխոյի համար ոչ մի տվյալ չկա, էլի այդ տրանսիստորը ես համաձայն եմ։ Այո, ես համենայն դեպս այն կարծիքին եմ, որ ինքը կարող է հանգիստ լինի նախազրտային էխո, որովհետև ինքը շատ շուտ է նույնիսկ տրիգերով մեխանիզմի համար, մեկ, երկրորդը ինքը բոլոր արտածումներում գրեթե ունի նույն մորֆոլոգիան, ու պետք է 90%-ով ունենա նույն մորֆոլոգիան, համենայն այդ երկու կրիտերիային ինքը համապատասխանում է։ Ես ցեզ պարզ кейսեր չունեմ, որ միանշանակ ես գիտեմ իր պատասխանը կամ դուք գիտեք, բայց ուզում եմ, որ մենք երեք շարժարտականը մի քիչ ուրիշ տեսանկյունից մոտենանք։ Ավելանգության ախոյլ չի կարող լինի համացքը մոտ։ Ամիանշանակ ավելանգության չի։ Այո, այո։ Իսկ եթե դրոպսի ճանցողը լինի, այնի մի քիչ հավանականություն չունի։ Միակ բանը, որ ես կարամ ընդունեմ, որ սա նախացած, ընդհանրապես ինչ եմ ուզում ասել։ Ես որ նախացածային միգիմնիա եք տեսնում, իմ ձեր ասած հաղորդակցությունը հետեւյալն է։ Միշտ մտածեք, որ դա կարող է լինի նախացածային էխո։ Այսինքն միշտ մտածեք, որ դա կարող է լինի շատ վատ նախացածի պատճառով, շատ վատ նախացածային մկանի պատճառով և նախատրամադրի հետևաբար նախասրտերի շողացման և իրանից եք բոլոր հետևանքներով, գիտեք ինչ կան վատնա, նաև թրոմբոէմբոլիկ ռիսկերի պատմությունն աշատ, հաճախ։ Այո, համաձայն եմ, միակ բանը, որ ինձ կարող է ասի, որ հնարավոր է, որ պարզապես էկտոպիկ օջախա այն, որ ես սինուսային դիտմի պայմաններում շատ վատ նախասիրտ չեմ տեսնում, լավ, բայց այսքան ինձ համարցությունա, որ ես հիվանդը գոնե էխո անցնի, որ ես տեսնեմ միգուցե ինչ է իր նախասրտերի վիճակը, որովհետև առանց նախասրտերի շողացումը տեսնելու, որովհետև այսքան վաղ սովորաբար տրիգերային մեխանիզմով չի լինում ուրեմն բիգինիա, լավ։ Լավ, քննարկեցինք։ Ոչ մի հատ միանշանակ չկա, որ Բրիժ Ջամալյանը գիտի, բայց այստեղ մի ուրիշ բանի վրա էլ եմ ուզում ձեր առանձնահատկությունը ուշադրություն դառնալ։ Ինչի եմ ես նշել այս բաները ձեր կարծիքով, որտեղ հիվանդը վերջիվերջո էխոյի ուղարկեցինք, էլի։ Ինչի եմ այս որևէ մեկի կոմենտները, ինչ եմ նշել, ինչ ա, որ այստեղից առանձնանք ստացում է ավերեղում, արդեն գետն է, Տաթևիկ։ Չէ, սա նախասրտերի շողացում է, չեմ կարծում, որ դեպի կանոնակարգված չի, որ ես տեղ նայեմ, չէ, ինձ հետաքրքրում է, որ նախքան իմ QRS ինտերվալը, այսինքն նախքան QRS-ը, ես ունեմ իզոէլեկտրիկ գծից բարձր ատամիկներ, այսինքն բոլոր կոմպլեքսները, որոնք որ կտկվում են, ուրեմն, որոնք որ առաջացնում են, ուրեմն, հորոքների ակտիվություն, իզոէլեկտրիկ գծից բարձր են, դա ինչի նշան է, դա պերիկարդիտի դասական կլասիկ նշան է, երկրորդ մեսիջս, որ ուզում եմ ձեզ ջան, այո, շատ ճիշտ, երկրորդ բանը, որ ուզում եմ ձեզ ասեմ,
որ նաև նախասրտերի շողացման ժամանակ մենք կարող տեսնենք պերիկարդիտի կամ պատկերը էլեկտրասրտաբուծությամբ, եւ ես հիվանդի մոտ էխոյով հաստատվեց պերիկարդիտը։ Եվ կարծում եմ, որ դա եւ ինքը ոչ միայն պերիկարդիտ ուներ, այլ նաեւ ըստ երկին այդ աուտոիմուն իր այդ պրոցեսներ, այլ նաեւ դիաստոլիկ շատ լուրջ դիսֆունկցիաներ, շատ լուրջ դիաստոլիկ դիսֆունկցիա, եւ մտածում եմ, որ այս ինչ որ ձևով ներողություն, ինչ որ ձևով իրար հետ կապված են, նաեւ այս պարոնինակ շատ վաղ նույն մորֆոլոգիայի, գրեթե նույն մորֆոլոգիայի նախասրտային բիկինիան։ Լավ։ Լավ։ Ես ձեզ ուզում եմ այսօր ուղղակի մենք խոսենք միայն եւ միայն մեր ես իմ մեսիջը ձեզ ասելու ենա, որ ինչքան կարևոր է էլեկտրասրտաբուծությունը։ Ինքը այսօր էժանն է։ Ինքը այսօր բոլորիս մատչելի է ամբողջ աշխարհում, այդու նաեւ Հայաստանում։ Եվ մեր գիտելիքը ճիշտ իրան ինտերպրետացնելու ինչքան կարևոր է այս ամեն ինչը թիվաններին օգնելու համար։ 51 տարեկան տղամարդա, որը որ շտապ ձևով հոսպիտալիզացվել է, ինքը ունի հայտնի սրտային ռիսկի ֆակտորներ, հիպերլիպիդեմիա ունի եւ հիպերտենզիա ունի, սիվաստատի նրանքի վրա է այս հիվանդը այն պահին, երբ որ հոսպիտալիզացվել է, եւ այդ պահին, երբ որ ինքը հոսպիտալիզացվում է, մենք ունենում ենք այս պատկերը, ով ուզի որոշ բաներ V1-ից V4 շատ ճիշտ է, մենք ունենք QR, V4-ում ոնց որ թե այդքան են չունենք, բայց մինչև այստեղ հա ստեղ արդեն փոքր էր կա, բայց V1, V2-ում մենք QR ունենք, բայց բացի QR մենք ուտեղ ուրիշ բան ունենք, շատ ճիշտ է, ուրեմն եկեք ավելի կոնկրետ, մենք ունենք J-գետի բարձրացում, ունենք J-ի բարձրացելա, թե չէ։ Մենք ունենք S-տես սեգմենտի տափակացում, հարթեցում եւ բարձրացում, եւ T-ի հաջա։ Եվ ունենք այս տիպով շատ ճիշտ է, զարը դիակոնա, որը որ միշտ մեր լրացուցիչ ապացույցն է, որ մենք ունենք իշեմիա, շատ ճիշտ է։ Այս տիպով փոփոխությունն է, շատ ճիշտ է, զարը դիակոնա։ Տեսեք, մենք ունենք J-գետի բարձրացում այստեղ բոլոր տերերում, այստեղ էլ մենք ունենք J-գետի բարձրացում, մենք ունենք այստեղ մասի հարթեցում, լավ, տափակացում, strength-ness-ը անգլերեն, եւ մենք ունենք ռեցիպրոկ փոփոխությունը հակառակ լինելու, այսինքն ստորին արտացումներում։ Լավ, համաձայն եք։ Ինչ կկասկածենք, որ բասեին, նա մեր ձեր կարծիքով proximal energy, շատ ճիշտ։ Okay. Սա մասին խոսեցինք, հիմնական անմիջապես բարձրացրանից հետո գնում ակարանարոգրաֆիայի, հաստատվում է proximal energy-ի բանը, նեգատիվը ստենդալում է։ Շատ լավ։ Երրորդ հիմնը 77 տարեկան կինա, սուր մանունի, կծկավարդակի ցավունի, ունացել 11 օր առաջ, որի հետ կապված ինքը չի հոսպիտալիզացվել, բայց սուր ցավ ունեցե ժամեր տևող, բայց հետո շտապ կետով այսօր հոսպիտալիզացվել է 11 օր առաջվա ցավից հետո սրտային անբավարարության նշաններով, սրտային ռիսկի ֆակտորներ ունի, հիպերտոնիկա, եւ նախկինում ունեցել է անևրիզմա, որը որ Սիմվաստատինա ստանում, վերապահմիլա ստանում 240, սա իրա էլեկտրասրտաբուծությունն է, կոմենտներ, մինչև ձեր կոմենտները ես մի բան ասեմ, որ մենք ունենք հստակ այստեղ QR-ադամիներ, ըստ երևույթին մենք ունենք